Հաղպատավանքում են Թումանյանի տարածաշրջանի Արցախյան հերոսամարտում զոհված ազատամարտիկների այրիներ, մայրեր ու հարազատներ։ Ավանդույթ դարձած հանդիպում ոստիկանության Թումանյանի պահպանության բաժնի պետ Գևորգ Խուդինյանի հետ է, ով զոհված ազատամարտիկների հարազատներին ամանորի նախաշեմին ամեն տարի նվերներ է տալիս։ Հավաքվածները նախ լսում են հաղպատավանքի հոգևոր հովվի աղոթքը։ Հայր մեր, որ հետ կինս ես, Սուրբ Եղիթյան քո, Եկեսցե արքայություն քո, Եղիթին կամ քո, որպես հետ կինս է հետ գրի, ըսհաց մեր հանապազոր դու մեզ այսօր, և փող մեզ ըսվարտիս մեր, որպես և մենք փողուք մերոց պարտապանած, և մի տանիր ես մեզ ի փորձություն, այլ քրկյանս մեզ ի չարել, զիքոյ արքայություն և զորություն, և հար հավիտյանս ամեն։ Ազատամարտիկ Սասուն Սիմոնյանը ևս ներկա է հանդիպմանը, ասում է, որ իրենք միշտ իրենց ինակից ընկերներին տանիքների կողքին են։ Ամեն տարի այս սկազմակերպում այս տեսակ միջոցառում, հիմա կարևորը, որ դես, որ հավաքվում ու իրար մի հատ ենք տեսնում, էլ մենք իրանց մեր ընկերներին ենք տեսնում, այ ճիշտ ասում վանահայրը, թե ասենք հայր Սուրբը, որ իրանք զոհվածները մեռածներ չեն, էլի կան, ուղղակի ֆիզիկապես չենք տեսնում, ու այսօր այս հավաքով մենք նորից իրանց ընտանիքի անդամներին նայելով, մենք նորից ոնց ու իրար տեսնում ենք, մեկս մեկիս մեջ ապրում ենք, մեկս մեկով ապրում ենք։ Արմիկ Ավետյան Արցախյան ազատամարտում երկու որդու կորուստ է տվել։ Երկու հերոսների մայրը ասում է, որ ամեն անգամ հանդիպելով զոհված ազատամարտիկների մայրերին ու այրիներին կրկին վերապրում է կորուստյան ցավը։ Մեկս մեկս, որ նայում ենք, տեսնում ենք մեկից ավելին ծանր կա։ Չէ, չնայածին միշտ բոլորի ծանր է, երկու զոհը, երկու որդու, մեկը նշանված է, մեկը սիրահարված, որ պետք է նշանեի։ Հրիպսի Մեթամազյան ազատամարտիկ Լադիկ Հակոբյանի այրին է, երկար տարիներ է անցել ազատամարտից, սակայն բոլորի մոտ հուզմունքը նույնն է, չի պակասել, ասում է։ Հուզմունքը երբեք չի փոխվի, պարզապես ժամանակի հետ ենք քայլում, կմաղթեմ հոգու արիություն, միայն պիտի առաջ նայենք, միայն պիտի մեր երեխաներին կարողանանք այնպես պահենք, որ չզգան նրանց պակասը։ Զոհված ազատամարտիկների ընտանիքի անդամները եկեղեցու սեղանատանը նաև բաժակ բարձրացրին ու շնորհավորեցին միմյանց գալիք ամանորի ու Սուրբ Ծննդյան օրվա կապակցությամբ։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։